Բարև, վաղուց իտալական խոհանոցից ճաշատեսակ չեն պատրաստել, այսօր առաջարկում եմ պատրաստել ջեռեփուկ հավի մսով և տափակ մակարոնով։ Այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է տափակ պաստա, հավի բդիկներ, կարակ, գազար, նեխուրի ցողուն, սող, դեղին պանիր, պարմեզան պանիր, ձու, ալյուր, աղ, աղացած սև պղպեղ, մշկնկույս, դափնու տերև, բահար, կաթի սեր, պահածոյացված սունկ և բուսայուղ։ Սկսենք հավի բդիկներից, այն ամենաերկարն է պատրաստվում այս կերակրի մեջ։ Կացանդնում ենք գազօջախին, սառը ջուրը տեսնում, կացայի մեջ կցում ենք սոխը, որը բաժանում ենք 4 մասի, գազարը նույնպես խոշոր ենք կտրատում, նեխուրի ցողունը, դափնու տերևը, բահարը և հավի բդիկները, բայց նախկան բդիկները գցել եմ, հարկավոր եմ փոքր աղանել։ Հավի բդիկները զգոշ, միտկապիր։ Թողնում ենք 30 րոպե խաշվի, ընթացքում իհարկե հարկավոր է վրայից հավաքել քափը։ Ահա, մոտ 20 րոպե եփելուց հետո վրայի փրփուրը, այսինքն քափը հավաքում ենք, և արդեն կանցնենք սոուսին։ Սոուսը պատրաստելու համար տաքացնում ենք կարակը, և տապակում ալյուրը։ Մինչ կարակը կհալվի, առանձնացնենք ձվի դեղնուցները։ Ալյուրը տապակում ենք այնքան, մինչև վարդագունի։ Հենց վարդագունեց ավելացնում ենք արգանակ, խառնելով, քիչ-քիչ ավելացնում ենք և խառնում ենք, որպեսզի գնդեր չառաջանա։
պետք է այնպես հարել, որպեսզի գնդերը անհայտանան։ Այն այդը վերցնում ենք կրակից, ավելացնում ենք կաթի սերուցքը, քիչ-քիչ, համեմում ենք մշկն կույզով, այն հրաշալի բույտ է հաղորդում սոուսը։ Մի փոքրել աղանք, աղև պղպեղ, սև պղպեղ։ Ընդհանրապես այս սոուսը, այս սոուսի հիմքում կած է բեշամել սոուսը, բեշամել սոուսը։ Մի փոքր շեղվել ենք, բայց նման է շատ բեշամելին։ Եվ բեշամել սոուսի մեջ սև պղպեղ չեն օգտագործում, օգտագործում են սպիտակ պղպեղ, որպեսզի գույնը չփոխի։ Լավ հարելուց հետո մի փոքր այս զանգվածից լցնում ենք ձվի դեղնուսների վրա, անմիջապես ձվի դեղնուսները չենք լցնում, որպեսզի չխաշվի, և հարում ենք։ Հիմա սա արդեն կարելի է լցնել վրան։ Վերջ թողնենք, թող սոուսը հանգստանա։ Եվ արդեն կարել է պաստան դնել վրան, ուտև հավը գրեթե պատրաստ է, գրեթե պատրաստ է հավը։ Եռացած ջուր ենք լցնում, մի փոքր աղ ենք ավելացնում, և լսում ենք տափակ պաստան։ Եվ շոգ է խաշում ենք, այսինքն խաշում ենք այնքան, որպեսի ատամի տակ զգացվի, ինչ է վերջ ենք խաշելը, պես ավելի համում է։ Կայլ է մի փոքր սեղանը հավաքել, արկի վերել, որից հետո կշարնակենք։ Մնում ես սոուսը, պանիրը, աղնապղպեղը կարել է պահել, իսկ մնացած ամեն ինչը կարել է արդեն վերցնել սեղանից, սպիտակուցով հետո կպատրաստենք գոգլի։ Սա արեցինք, սա երում է, սա խաշվում է, պանիրը տեղում է, ջրկամ ենք պահատրիացված սունկը։ Ծանկալի է պահատրիացված սունկը արդեն կտրտած լինի, բայց եթե կտրտած է չլինի, ոչ ինչ, կտրտենք, այդպիսի բաներ ենք կտրտենք։ Սունկը լավ ջրկամելուց հետո
Լցնում ենք սիրելյան բանի մեջ, ահա, ահա, այսպես, այնպես, այնպես, այսպես. Եվ արդեն կարելի ջերքրամել հավի բդիկները, հավի բդիկները, հավի բդիկները, հավի բդիկները, հավի բդիկները, հավի կրիվ է տալիս ինձ հետ, բայց ոչինչ, ամեն դեպքում մենք հաղթեցինք։ Սպասիր, չեմ գնաս։ Արգանակը լսնում ենք ետ կացայի մեջ։ Եվ թող չեր կամվի։ Տաղթակ, տաղթակ, ահա, իմ սիրելի տաղթակ։ Այդ որտեղ էր դու իմ սիրելի տաղթակ։ Հավի միսը առանձնացնում ենք ոսկրից։ Եթե տաքի կարելի երկու պատառաքաղի օգնությամբ այդ անել, որպեսզի ձեռքերը չայրվեն։ Ոսկորից առանձնացնելուց հետո այսպես փոքր մասեր են բաժանում երկու պատառաքաղի օգնությամբ, կարելի նաև կտրատել։ Այս ընթացքում չմոռանանք մակարոնի մասին, այն արդեն պատրաստ է, հարկավոր է քամել։ Լավ քամելուց հետո լցնում ենք ետ կացայի մեջ։ Սա կարելի վերցնել, որպեսզի չխանգարի զգույշ։ Շարունակենք գզգզել միսը։ Եսի լավ գզգզելուց հետո լսնում ենք սնկի վրա։ Մակարոնը քանի դեռ տաք է, սոսը լսնում ենք վրան։ Դե անում ենք ենց այս պահին, քանի դեռ տաք է, որպեսի ներծծի սոուսի իր մեջ։ Չնայած դեռ ջերմային մշակման ենթարկվել է, բայց այս պահին շատ կարևոր է լցնել, խառնել։ Եվ կթողնենք սոսը և մակարոնը միասին զրուցեն կացայի մեջ։ Այդ դուք զրուցեք, մենք ձեզ չենք խանգարում։ Ինչու՞ չէ, նաև կարելի է դեղին պանիր ավելացնել։ Այդ դրանից հետո թող զրուցեն ինչքան ուզում են։ Ապա,
հիմա երեքով զրուցենք։ Երեքով նկատում ենք մակարոնը, պանիրը եւ սոուսը։ Միասին թող մի լավ զրուցեն։ Դուշ։ Զրուցեք, մենք ձեզ չխանգարենք։ Իսկ մենք շարունակենք։ Ինչ ենք անում, ասեմ թե ինչ ենք անում։ Կտրատում ենք բանջարեղենը, որը շոգի խաշել ենք հավի բդիկների հետ։ Փոքր ահացած սև պղպեղ ենք ավելացնում։ Փորձենք, ինչպես է համեմված հիմնական բանջարեղենը։ Աղել է հարկավոր, ոչ միայն պղպեղ։ Հետաքրքիր, աղով ենք դա խաշում, բայց աղը քիչ է։ Այ, հիմա լավ։ Սա այսպես, այլ մի վերջին անգամ խառնենք։ Փորձենք։ Հանգիստ։ Թերևս սրանել է հարկավոր համեմել մի փոքր աղով և սև պղպեղով։ Մի զլասեք, ավելորդ անգամ փորձեք ճաշատեսակ, որպեսի վերջում հարցեր չծակեն, թե ինչ է հոնորի, ինչ է աղի։ Լավ, համարենք վերջում։ Սեղանն է հայտնվում ջեռոցի թափանցիկ տապակը։ Որի մեջ պատրաստել են ջեռեփուկը, մոտ կեսը պաստայի վերցնում ենք և հավասար տարածում, հանգիստ բաստող։ Ահա, մեկ շերտ լսնելուց հետո լսում ենք հավի և բանջարեղենի խառնուրդը։ Եվ նույնպես հավասար տարածում ենք։ Սել այսպես։ Եվ կրկին պաստա։
Ինչ է ստացվելու վերջում այս արդեն պատկերացնում, թե ինչ է ստացվել, վերջում, ինչ է ստացվել։ Եվ վրան իհարկե պարմեզան պանիր։ Առանց պարմեզան պանիր, ես չեմ հիշում իտալական գերակուր, որ առանց պարմեզան պանիր, ուղղակի, ոնց կարելի առանց պարմեզան պանիր, իտալական խանութ։ Այստեղ պարմեզան պանիր է մնացել, ով է ուզում, ահա, դարձու, վայելիր, սրտից եմ կտրում։ Ջեռացը միասնենք 180 աստիճան, 180 աստիճան, և թողնում ենք այնտեղ 25 րոպե։ Որպեսի հաճելի վարդագույն կեղև կապի։ Այսինքն մինչև վարդագույն կեղև կապի։ Դե ինչ, կհանդիպենք 25 րոպե հետո։ Եվ գեղեցիկ է, եվ բուրում է հրաշալի։ Հենց այսպես էլ կայել է, մատուցել է, խնդրեմ։ Հավով և մակարոնով ջեռեփուկ, հավի միս 1 կիլոգրամ, սող 1 գլուխ, գազար 1 հատ, նեխուր 1 ցողուն, դափնու տերև 1 հատ, բահար, դուշիստի պերեց, 5-6 հատ, մակարոն ժապավենաձև, 500 գրամ, բուսայուղ 1 ճաշի գդալ, կարակ 100 գրամ, ալյուր 4 ճաշի գդալ, սերուցք 1 բաժակ, դեղնուց 2 ձևի, աղ, սև պղպեղ, մշկնկույս, դեղին պանիրը մոտ 150 գրամ, պանիր պարմեզան 50 գրամ և պահածոյացված սունկ 1 տուփ։ Պատրաստման եղանակը, հավի կտորները դնել կացայի մեջ, վրան 6 բաժակի չափ սառը ջուր լցնել, մեջը գցել 4 մասի կտրած գլուխ սոխը, խոշոր կտրտած գազարը, նեխուրի ցողունը, դափնու տերև, բահարի հատիկներ ավելացնել և ուժեղ կրակի վրա հասցնել երման վիճակի, պրպուրը հեռացնել, աղանել, թողնել եփվի 30-35 րոպե։ Ալյուրը տապակի մեջ կարաքով բովել, մինչև սկսի դեղնել, 2 բաժակ հավի արգանակով բացել, եփել մինչև կրեմի թանձրության դառնա, կրակից վերցնել, վրան սերուցք, մշկնկույս, աղ ավելացնել, ապա 2 ձվի դեղնուցել ավելացնել, խառնել, կացայի մեջ 6-7 բաժակ ջուր երացնել, մեջը աղ գցել, մակարոնը եփել ալ դենտե։ Հավի կտորներն առանձնացնել արգանակից, արգանակը մեզ պետք չի գա, միսը ոսկորներից առանձնացնել, քրքրել, խառնել ջրքամած մանր կտրտած սնկի հետ, ավելացնել նաև մանրացրած բանջարեղենը, սոխը, գազարը և նեխուրը, որը հավի հետ էր եփվել, համեմել, մակարոնը ջրքամել, սոուսը լցնել մակարոնի վրա, ավելացնել քերած դեղին պանիրը, խառնել, ջեռոցի տապակի մեջ լցնել մակարոնի զանգվածի կեսը, հարթեցնել, վրան լցնել հավի և սնկի խառնուրդը, դա էլ հարթեցնել, իբրև երրորդ շերտ լցնել մակարոնի մնացած զանգվածը, հարթեցնել, վրան պարմեզան պանիր քերել և 180 աստիճան ջերմությամբ ջեռոցում եփել մոտավորապես 30-35 րոպե կամ մինչև 3-ը գեղեցիկ վարդագույնի։ Այսօր այսքան, եւ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգահեռ մեզ հետ պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք։ Ալյուր խոզի աղացած միս, պեկինյան կաղամբ, կանաչ սող, անչոուս, մաղադանոս, սող, սխտոր, բուսայյուղ, սոյա սոուս եւ իհարկե բարձր տրամադրություն։ Պատրաստելու ենք չինական պելմենիներ։ Այսքան կհանդիպենք, երբ կհանդիպենք։